Լուս, բարև։ Բարև։ Էդ ինչ ես այդքան խորացած նայում։ Ոնցաց հաղորդմանը ասում էիր, որ մենք հողից ենք ստեղծված։ Բա ուր է ստեղ հող։ Հա, հողից ենք ստեղծված։ Իսկ հողը իրենց ինչ է ներկայացնում։ Հողը օրգանական նյութերի, հանքանյութերի, գազերի, աղերի, կավի, տիղմի խառնուրդ է։ Բա մարդը։ Մարդը իր մեջ պարունակում է 60 քիմիական էլեմենտ, որոնցից բոլորի անունները ես անգիր գիտեմ։ Ես էլ գիտեմ։ Հաստատ։ Հաստատ։ Դիարի թվարկենք առանց ստոպի։ Ալ կարբոն, ցտվածին, հիդրոգեն, նիտրոգեն, ֆոսֆոր, կալցիում, պոտասիում, սուլֆուր, սոդիում, քլոր, մագնեզիում, երկաթ, ֆլորին, ցինկ, սիլիկոն, գալիում, բրոմին, ստրոնդիում, պղինձ, ալյումին, կադմիում, ոսկի։ Ոսկի։ Իրոք։ Այո, իսկ դու գիտես, որ մարդու օրգանիզմի 80%-ը ջուր է։ Ինչ հետաքրքիր է, իզնի ջուր չի տապում։ Լավ, բայց այսքան տարեր ոնց են սենցիուն իրենց տեղերը գտել։ Սա ի՞նչ աղյուսակ է։ Սա Մենդելեևի աղյուսակն է։ Մենդելեև, Մենդելեև։ Նա քիմիկոս էր, չէ՞։ Այո, քիմիկոս էր, եւ ասեմ ավելին, նա հավատացյալ քիմիկոս էր։ Իսկ ինչպես նա դարձավ հավատացյալ։ Նա ծնվել է հավատացյալի ընտանիքում, ավելին, նրա պապիկը քահանա է եղել։ Իսկ բացի գիտությունից, որպես հավատացյալ մարդ, ուրիշ ինչերի մասին է խոսացել։ Իմ կարծիքով նրա գրառումները պետք է որ շատ հետաքրքիր լինեն։ Այո, լույս, շատ հետաքրքիր են իրականում։ Նա խոսում է ազատության, աշխատանքի, պատասխանատվության մասին։ Պատասխանատվության։ Այո, պատասխանատվության։ Եվ պատասխանատվության ոչ միայն քո ընտանիքի, աշխատանքի, ընկերների հանդեպ, այլ նաև Աստծո։ Նա նաև խոսում էր կոչման մասին, որ ամեն մարդ պետք է մտնի իր կոչման մեջ առանց երկմտելու։ Ինչ նման է ավետարանի այս խոսքին։ Միտքը նույնն է, մատուցումը տարբեր։ Ինչ հրաշալի տեղ հիշեցիր Աստվածաշնչից։ Այս ամենից կարող ենք հասկանալ, որ իրեն տրված էր պարգև լինելու մեծ քիմիկոս ու գիտնական ու մեծ դեր կատարել քիմիայի մեջ։ Նրա կյանքին նայելով կարելի է ասել, որովհետև նա գիտեր թե ով է Աստված եւ թե ով էր նա Աստծո համար։ Ինես, իսկ ճիշտ է, որ նա Աղյուսակը տեսել է իր երազի մեջ։ Լույս դրա մասին ստույգ տեղեկություններ չկան, որովհետև ոչ մի ստույգ ինֆորմացիա չի պահպանվել նրա գրառումների մեջ։ Լավ, արի այդ վերադառնանք մարդուն։ Հասկացա, որ ստեղծվել է հողից, բայց ի՞նչ հողից։ Կավից։ Օ, կավից։ Կավից շատ բաներ են պատրաստում, օրինակ արձաններ, որոնք նման են մարդուն, բայց տարօրինակ են։ Դրանք ինչեր են։ Հին ժամանակներում դրանցից շատերը ստեղծվել են որպես կուրքեր, որոնց մարդիկ հավատում ու պաշտում էին։ Ահա, դրա համար է Աստված դա ասում պատվիրանների մեջ։ Այո, իսկ պարզապես հուշանվերները կարող են տան զարդարանքի համար հետաքրքիր տարբերակների լինել։ Հա, ճիշտ է, բոլոր արձանները չեն, չէ՞, որ կուրքեր են։ Օրինակ ես տանը մի փոքրիկ արձանիկ ունեմ։ Իհարկե բոլորը չեն, լույս, իսկ հիմա տրամաբանական հարց։ Եթե քո կավե արձանիկը դնես դարակի մեջ ու երկար տարիներ սպասես, այն մարդ կդառնա։ Ոչ, իհարկե չի դառնա։ Աստված հսկայական աշխատանք տարավ մարդուն ստեղծելու վրա։ Ու գիտեր, թե ինչ ինչքան է պետք մարդուն, եւ որ կավից լինել դեռ չի նշանակում լինել մարդ։ Աստծո ստեղծածը շունչ առավ, որովհետեւ Աստված կենթանի շունչ փչեց մեր մեջ։ Թե մարդը, թե արձանիկը կավից է ստեղծված։ Բայց այդպես է այդ արձանիկը կյանք չի ստանում։ Որովհետև Աստված է մեզ ստեղծել։ Եսայա 45:9-ում ասվում է, որ կավը կավագործին չի ասում, թե ինչպես նրա ստեղծի, այլ կավագործն է կավին ձև ու չափ տալիս։ Աստված է մեզ ձև ու չափ տվել։ Ես Աստծո ձեռքի աշխատանքն եմ, իսկ դու